Մայիսի 29-ին հայ առաքելական Սուրբ եկեղեցին նշում է Հիսուս Քրիստոսի երկինք համբարձվելու տոնը։ Հիսուս հարությունից 40 օր հետո Ձիթենյաց լեռան վրա վերջին պատգամները տվեց իր առաքյալներին եւ համբարձվեց երկինք ու նստեց Հայր Աստծո աջ կողմում։ Այս տոնի օրը հիշատակվում է նաև պատմական այն կարևոր իրադարձությունը, երբ 1441 թվականին ամենայն հայոց կաթողիկոսության աթոռը Սիս քաղաքից տեղափոխվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Համբարձման տոնին հայ եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ եւ կատարվում հայրապետական մաղթանք։ Համբարձման տոնը հարուստ է նաև ժողովրդական հանդիսություններով եւ կոչվում է Ջանգյուլում։ Գյուլում նշանակում է վարդ, ծաղիկ։ Նախկինում կանայք այդ օրը անվանում էին Ծաղկամոր կիրակի։ Ծաղկամայրը ըստ ավանդության քրիստոնյա վարվարակույսն է, ով փախչելով կռապաշտ հորից ապաստանում է Արայի լեռան քարանձավում։ Հայրը հետապնդում է աղջկան, գտնում եւ սպանում է նրան։ Նահատակվելուց առաջ Վարվարան Աստծուն խնդրում է, որ ծաղիկի եւ կարմրուկի հիվանդություններ ունեցող մանուկները բժշկվեն իր անունով։ Այսօր այդ քարանձավը դարձել է ուխտատեղի, կրելով Ծաղկևանք անունը։ Քարանձավի պատերից մշտապես ջուր է հոսում, որն ունի բուժիչ հատկություն։ Ժողովուրդը հավատացած է, որ այդ ջուրը վարվառակույսի արցունքներն են։